Okay. Այսինքն հաշվարկել ենք, որ համայնքի պահանջը պահանջը ամբողջությամբ պահպանվում է 1200 ախպամանն են 1100 լիտրանոց, որոնք ավելի մեծ են, քան եվրո նախկիները վերակիցներ տարելու, բայց 200-ը դեռ չափած մեր հիմնական խնդիրը լինելու է սեփական տների սեկտորում տեղավորելը, որովհետև սովոր է, որ ամեն մեկի իր տան դիմաց ինքնաշեն բանի մեջ, բայց ժամանակի ընթացքում գրուցենք, այսպես մենք երթուղիները ամբողջությամբ պատրաստված են, իսկ արդեն աշխատում են, թե դեռ արդեն մոտ մի շաբաթ ընթացքում աշխատենք, որովհետև իսկ հավաքակայան բան նորմալ վիճակում մեքենաների տեղ սպասարկում ունենք հարաշ ելնել եք էլի ես հիշում եմ, որ Երևանի քաղաքապետանի Երևանի համար ձեռք էինք բերում ախպատար մեքենաներ, այդ 2018 կամ 19 թվականներ, ես այն ժամանակ մի հատ հատուկ խնդիր եմ դրել, որ ասում եմ, մեր իրականության մեջ բան կա, ընկալում կա, որ դե ախպատար մեքենան պետք է լինի տեղտոտ, ես խնդիր եմ դնում, որ մեր ախպատար մեքենաները դուրս պետք է գան իրանց աշխատանքի մաքուր, որովհետև դա շատ կարևոր բան է, շատ կարևոր ներկություն է, եւ դրա համար կարևոր է, որ իրանց հավաքականը նորմալ պայմաններում լինի։ Այո, հիմա արդեն ծածկ է, ծածկ կարողանալ է։ Հա, նվացման կետ ունեք, որ ի՞նչ այլ պայմանագիր եք նախատեսում։ Ինչ կան, չի կարևոր մեքենան մաքուր։ Հենց տեղում ենք ես տեխնիկական սպասարկումը երկու տարի ինչ այլոց ներողություն եմ խնդրում, եթե նա նորմալ տրամաբանություն, որ մասնավորի հետ, բայց նորմալ մասնավորի հետ նորմալ պայմանագրի դեր սպասարկման համար, ես նույնիսկ վստահ չեմ, որ ինչքանով է լավ մոդել, որ մենք այդ բանը մենք մեր գործը այդ չի, մեր գործը մաքրությունն ապահովելն է, ըստ տեխնիկական ապահովում մասնավորը կարող անի, եւ այդ էլ շատ լավ սովորաբար գնված ծառայությունը ավելի որակով արտադրվում է։ Իսկ ԿԱՄԱԶ-ի բոլոր դեպքերում չէ, եթե կներեք բարեխիղճ չեն ընդնում բանը, որ մեկ իր գործ տանում է։ Այո, եթե բարեխիղճ չեն ընդնում, նորմալ պայմանագիր են ընդունում։ Այս հատվածն էլ լա կարևոր պայմանագրի դեյուրը պատրաստում է, որ սողանցքներ չթողեն, հետո գնում դա դատաստան խնդիրների մեջ։ 2 տարի կամ 75000 կիլոմետր երաշխիք։ 75000-ի չան կքշի։ Դե եթե ասենք որ 6 կիլոմետր է ախպահարից հեռավորում, մենք քաղաք ունենք, սա իրենց այս սակի մենք այգիներին կդնենք, եւ նոր մեր կարևոր ուղին բարձրով առավելությունը նաե որ Երևանը սահմանային վերադիր ունենք, սա է կապելու, այսինքն այս կապարիչի երբևէ չի բացվելու, գնում չի կոտրվելու, նաև կապարիչը ու եթե մեծ է դնի, մեծ է, հա, եթե մեծ է դնի, եթե չէ սա ենք բացվողում, Երևանը սենց ամբողջությամբ կապարիչում, որտեղ նաև չի ես հիշում եմ, համայնքի ղեկավարը եկել է ինձ մոտ, ասել է, որ միջազգ կոնկրետ առիթ էլ կար, չէ՞, նյուրոն օրնեքի առաջ կայում նախատեսվում, և քաղաքը պատշաճ տեսքի բերելու համար էսը պակասում է, և ես որոշում կայացրել, որ պետք է հենց ուղղ աջակցություն ցուցաբերենք, ես շատ շնորհակալ եմ կառավարության, մեր մեքենաներն էլ նայ Մարոշն է լինելու մեզ պատրաստ ձմեռան և ամառային ավտոմատով ստուգել, և մի բանվոր մի հետ։ Այսինքն Մարոշն է լինելու ու բանվոր է։ Երկու բանվոր։ Երկու բանվոր մեկ է։ Իսկ ախպով որ մենք մեր ախպավայր ունենք, հիմա մի քանի առաջարկներ ունենք, անընդհատ գալիս են, առաջարկում են իրենց մոդելները վերանշարման գործարանի, հա,
Հա, ունենք մեր հենց մեր աղբավարով հետաքրքրված ենք, որովհետև մենք մի 3-4 հյուրի հետ են նաև ունենք ընկած պայմանագիր, որ իրենց աղբն են թափում, քարաքարի մի հատվածն է, Արմավիրով են հետաքրքրված։ Կոտայքի աղբավարը ես հա պատրաստվում եմ։ Աղբավարը պատրաստվում, մեքենաները երևի ապրիլի կլինեն, երևի ապրիլ մայիս կանեն։ Արմավիրում ունենք ինչ-որ բան։ Բայց հետաքրքրողն կա։ 8 մարզը որ ուսումնասիրում եք, դա նաև Արմավիրը ուսումնասիրման փուլն է։ Մենք օրինական երեք ամբողջ հիմա մի երկուսը ծածկել ենք ու 3 ժամացող հարցերով նաև աղբավարներին նորմատիվներ չափորոշիչներ հաստատեցինք, որտեղ շատ աղբավարներ չեն բավարարում, որ ցանկապատման հետ կապված եւ այլն է դուսի։ Դե երբ դուրս կգանալքը։ Հիմա մենք ուղղակի սպասում ենք ծրագրային ապահովման ավարտի, ծրագիր ենք առել GPS-ներով, որ մենք տեսնենք ինչքան է վառում, խոստացել այդ ընկերությունը, որ մի շաբաթից ավարտենք։ Բայց կառավարության որոշումը պարոն Վարշավեն, թե կան վիրատություն տան առաջին։ Հա, մարզպետարանը իր մոտ դուրս հայտարարում։ Կազմակերպել։ Հանդրատիշները ջարդուկ շուրարեց և այլ ուղարեց։ Սասեց բկերն է։ Սկավերն է։ Չէ ես բան է ես ոտանդրավորջում։ Սենց կատուն եմ ինք համրացված է, ինչ որձ այլ, վերախեքի վրա։ Չէ, պավ ապտեն ես, վերախեքի վրա։ Չէ, համրացված է։ Այն, բասկետբոլի բանքները, դեղ են հասել մնումա։ Անթերի վիճակը լինեն, որ աշխատանքները։ Օգտագործ են թերությունների հետ կա, բայց հետո թերություն առ իր աղաշում վերացում է։ Հատը վերախեքի մեղը չի, որ սկանիս հետք է։ Ես դուրսը բանվողակով է, դուրսը կոնկրետ որևէ բան նախատեսված չի։ Ես պիտի նախատեսեմ ինչ որ բան, մտածում եմ այստեղ կանաչապատենք, հա, երևի։ Բայց ռոռոքան ջուր ա պետք։ Հա, ռոռոքան ջուր չունենք։ Ռոռոքան խոսք։ Այստեղ հող ա, չէ՞, ուրիշ։ Հող ա, ես հա, այսպես էլ ծծրել ենք, հարթեցրել ենք, ինչքանով որ օգնեց պարոն Վարդանյանը։ Հա, այսպես էլ մտածում եմ պարոն Վարդանյանը։ Եթե պետք է սել քանդի զուտ սարքը ապտոպոս չէ։ Հա, ինքը նախ չի համապատասխան կարելի գնել։ Հա, ընդհանրապես ծրագրում նախատեսված չի բան վարչապետ, բայց առաջնահերթ հաջորդ փուլի համար ինքը պոտենցիալ փուլի հենա կօգտագործել դահլիճը չէ։ Ինչը հասկանում։ Քանի աշակերտ ունի։ 194
ողոլով տերությունները պետք է բնիկադրվել և միջև չվերացվի ոչ մի աշխատանք չի կարա։ Ահա, դրտիցան, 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 դրտիցան,
առաջարկում, պարամոչության գույքը ոչ էլ ինչն է կիսատուն ասում եք չի առաջարկում։ Մի քանի բան է, քանի շտրիխներ Իշեք, որ ոտով թայլեցինք պարտեզից եկանք ստեղ, բարով աշատեք։ Բարով ձեզ։ Ինչքան հայրենասիրական կենացնային, որտի վրա։ Ոնց կարելի ասել դա։